Անտեղ ինչ որ ժողովուրդ են հավաքվել, մեր հայրն են անտեղ, թե ով է։ Չէ՞։ Այսա բաժին։ Ինչա։ Հա, պաստորեն ստեղ թուրքեր էլ կան ու լավ էլ շատ են, բայց պոլիցը ոնց որ թե խոչընդոտումը չի թույլ տալի, որ մոտենան այս կողմ։ Չգիտեմ ստեղ քանիսն են թուրք, քանիսը մեր հայրից ինչքան գիտեմ չկան այնտեղ։ Էլի շտապոկնության ձեներ են գալիս, չգիտեմ որ կողմից է մոտենում, երևի է թուրքերի համար են գալի։ Այ, այսա վերևից փորձեմ նկարել։ Չէ, սենց ոստիկաններ են, ոստիկաններ ժամանեցին։ Այստեղ մեզ պարզ չի էս ժողովուրդը ովքեր են, թե ստեղ պրոպկի մեջի ժողովուրդն են, թե թուրքեր են, չգիտենք, բայց այնտեղ հաստատ կան թուրքեր։ Շատ հնարավոր է, որ նախորոք տեղյակ են եղել մեր ցույցի մասին ու հավաքվել են ստեղ։ Շատ հնարավոր է։ Իդեպ ասեմ, որ այսօր ամբողջ Եվրոպայով տարբեր տեղեր, թե Փարիզում, թե Բելգիայում, թե Գերմանիայում տարբեր տեղեր լինելու են նմանատիպ ցույցեր, նմանատիպ ակցիաներ, թե ճանապարհը փակվելու, թե թույլատվությունով խաղաղ ցույց են անելու, տարբեր տեղեր տարբեր բաներ է կատարվելու։ Հիմա մենք ուղիղ եթերում ենք գտնվում, հարգելի հայրենակիցներ, մենք այստեղ հավաքվել ենք, փակել ենք ճանապարհը A7 Ֆրանսիայում երկու կողմից, անում ենք մեր ցույցը, սպասում ենք ոստիկանների ժամանելուն, պրոպկի մեջից եղել են թուրքեր, հենա մոտենում են, չգիտենք ովքեր են, եղել են թուրքեր, իջել են չագուճներով, պրովոկացիա են ենթարկել, հարվածել են մեր ընկերոջ գլխին, հիմա շտապօգնությունը մոտավորապես 5 հոգի են եղել նրանք ու ստացել են համապատասխան մեր կողմից, հազիվ մի կերպ կարողացել են փախնել, հիմա թե ովքեր են ստեղ հավաքված չեմ կարող ասել, չի երևում, ասում են, որ կան մեջները թուրքեր, ոստիկանները պահում են նրանց, չեն թողում, որ մոտենան այս կողմ։